մշտապես ընթացքի մեջ է եւ հատկապես վերջին ժամանակահատվածում այն իրականացվել է օդ ուժի կատարելագործման եւ նոր միջոցների նաեւ այսպես Հայաստանի Հանրապետության տեղափոխման։ Ինչ վերաբերում է Էրմյակովին, ապա անկասկած Ռուսաստանի Դաշնության Պաշտպանության Նախարարության ղեկավարությունն է շատ բացասական է վերաբերում այդ խնդրին, այդ դեպքին, իրավական ոլորտում է այսօր գտնվում, բայց այդ դեպքից հետո մենք բավականին լուրջ աշխատանք ենք կատարել, որպեսզի հարաբերությունները մեր Գյումրիի բնակչության, հասարակության և Ռուսաստանի Դաշնության զինծառայողների և նրանց ընտանիքների հետ պահպանվի, դեռ ավելին կատարելագործվի և այդ ջերմությունը պահպանվի, ինչպես եղել է նախկինում։